Ինչպե՞ս եք կարծում, այդ պատկերները, որոնցից որոշները գուցե նոր էին շատերի համար, իսկ որոշները՝ ձեր անձնական արխիվից, ինչպե՞ս են փոխում մեր ընկալումը Ցեղասպանության վերաբերյալ։ I have to say, there's one image that I repeated that I or that I included that I regret. Պետք է ասեմ, որ կա մեկ պատկեր, որը ներառել եմ, որի համար հիմա զղջում եմ։ Կցանկանայի ավելին անել այն համատեքստային դարձնելու համար։ Կարծում եմ, որ պատկերները հզոր են։ Խոսեցինք Արցախից արված լուսանկարների, դիակների ցուցադրման և այլնի մասին։ Կարծում եմ, կարևոր է, որ դրանք արտացոլող լինեն, և այն պատկերներից մի քանիսը, որոնք ես ներկայացրել եմ, ես ուզում էի, որ դրանք վկայություն լինեն, բայց իմ իրական նպատակն էր դրանք նոր դիտանկյունով ներկայացնելը։ Հուսով եմ, որ մի օր մենք կկարողանանք դիտել դաջվածք ունեցող հայ կնոջ՝ Ցեղասպանությունից փրկվածի այդ պատկերը և նրան ընկալել որպես վերապրածի, այլ ոչ թե սարսափել նրա դաջվածքներից։ Իհարկե, թե նա, թե այն կանայք, որոնց վկայությունները ներկայացնում եմ, սարսափած էին իրենց դաջված լինելու փաստից, սակայն նրանցից մի քանիսը նաև հասկանում էին, որ իրենց դաջում էին, որովհետև նրանք տարբերվում էին դաջված մարդկանցից, և այդպիսով հեշտությամբ կարելի էր նրանց առանձնացնել։ Եվ եթե մենք սկսենք այս կերպ մտածել, գուցե մենք կարողանանք հարգել այս կանանց, նրանց պարզապես որպես անհարգված կանանց ընկալելու կամ դաջվածքների և սեռական բռնության միջև կապ տեսնելու փոխարեն։